Ամերիկա բնակ երգիչ Արմեն Չիկը Instagram-յան իր էջում հրապարակել է հոր լուսանկարը, որտեղ երևում է, թե որքան է մեծացել սիրված երգչի հայրը։ Նա ձեռնափայտով է քայլում։ Համերգիցս հետո միշտ առաջինն է շնորհավորում, այսպես է մեկնաբանել լուսանկարը Արմեն Չիկը։ Նշենք, որ Ամերիկա բնակ երգիչ Արմեն Չիկի կինը Լուսինե Մանուկյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա հաճախ է լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակում, ցույց տալով իր ու ընտանիքի շքեղ կենցաղն ու ապրելակերպը։ Լուսինե երբեմն նաև ամուսնուն ուղված գրառումներ է անում, ցույց տալով իր սերը։ Դու շատ բարի հոգատար մարդ ես, ամենալավ ամուսինն ու հայրիկը։ Սիրում եմ քեզ, բախտավոր եմ, որ կաս իմ կյանքում, Աստված քեզ պահապան։ Մի առիթով գրել էր Լուսինեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։